Ողջույն պրեմիերա հեռուստաշոուի օրագրին է Շանթի եթերում։ Մեր օրագրի միջոցով դուք ավելի լավ կծանոթանաք երգի ստեղծագործական պրոցեսին, որը ձեզ հնարավորություն կտա էլ ավելի լավ գնահատել մեր երգերը։ Վազգեն Քոլոյան ստեղծագործում է 14 տարեկանից տարբեր ժանրերում։ Երաժշտությունը ընդհանրապես լինում է, որ գեղեցիկ ակորդների հիմա վրա ես գրում եմ մեղեդային տողը։ Կամ լրիվ ուրիշ մի տարբերակ էլ կա, ենթադրենք գիշերը պարկելիս քնելիս, ուղղակի ես այդ պահին փորձում եմ նոր երաժշտություն ստեղծագործել։ Ոնց որ բոլոր ստեղծագործողները, բոլոր արվեստագետները ունեն գործեր, որոնք ավելի ըստ իրենց հաջողված են կամ ոչ այնքան հաջողված։ Դրա համար գնահատականը կախված է նայած որ գործը։ Գործեր կա, ինձ շատ հարազատ են, համարում եմ, որ բավարար են։ Գործեր կա, որ փոքրինչ ավելի թերի են։ Ընդհանրապես, երբ որ ստեղծագործել եմ, ես միշտ ինձ համար շատ կարևոր է եղել, որպեսզի իմ երգերը երգեն տաղանդաշատ երգիչ և երգչուհիները։ Իսկ այս մրցույթը, որ մեկնարկել է, արդեն ինձ համար շատ ուրախալի մի փաստ է, որ հնարավորություն է, որ իմ երգերը կերգեն տաղանդաշատ երգիչները։ Էլիտա Հարությունյան ստեղծագործում է 14 տարեկանից արձակ ոճում։ Մասնագիտությամբ թատերագետ եմ, բայց անկեղծ ասած երբևէ չեմ աշխատել այդ մասնագիտությամբ, որովհետև այն տարիներին, երբ ավարտեցինք թատերագիտական ֆակուլտետը թատերական ինստիտուտի, տարեկան 15-16-17 թատերագետ էինք ստացվում, մինչդեռ երևի մի 10 թատրոն հազիվ լիներ մեր քաղաքում։ Հիմնականում աշխատել եմ որպես հաղորդավար և սցենարիստ և մինչ այսօր էլ շարունակում եմ այդ գործունեությունը։ Մի քանի վավերագրական ֆիլմի սցենարի հեղինակ եմ, իսկ բոլորովին վերջերս մեջ նաև ջիղ արթնացավ բանաստեղծություններ գրելու և 2-3 տարի առաջ թողարկվեց իմ առաջին փոքրիկ ժողովածուն, որը ես նվիրեցի հորսի շատակին։ Երգեր գրում եմ մի քանի տարի շարունակ, ընդ որում ստացվում այնպես, որ գրում եմ և երաժշտություն, և բառեր։ Հիմնականում իհարկե խոսքերի հեղինակ եմ, որովհետև այդ ձիրքը շատ ավելի արհեստավարժ է ինձ մոտ ստացվում, որովհետև խոսքը ես կարծում ավելի շատ է իմ մեջ, քան երաժշտությունը, չնայած շատ սիրում եմ երաժշտություն և ունեմ 7-ամյա կրթություն երաժշտական։ Դե կարծում եմ շատեր ինձ կճանաչեն նաև Աստղիկներ պրոյեկտից, որովհետև վերջին Աստղիկներում բոլոր երգերի բառերի հեղինակը նաև ես էի։ Հարմար միջավայրում, այսինքն երբ ես ոչ մեկ չի խանգարի կամ երբ դու կգնաս, դուրը կբացես ու սենյակում մենակ կլինես, սկսում ես գրել, ստեղծագործել, չգիտես թե ինչ կստացվի շատ հաճախ, չգիտես թե ինչի մասին կգրես։ Բավականին ոգևորիչ է Շանթի եթերում այս պրոյեկտի իհայտ գալը, որովհետև գուցե տգեղ ինչ իմ կողմից, բայց ես կարծում եմ, որ այսօր հայտնի ստեղծագործողները շատ ավելի են թերանում իրենց աշխատանքում, քան նրանք, ովքեր դեռևս հայտնի չեն։ Եվ Շանթ հեռուստաընկերությունը ինձ նմաններին, մեզ նմաններին տվեց մեծ հնարավորություն ինքնահարտահայտվելու, և երիտասարդ ստեղծագործողները, ում մասին դեռ ոչ մեկ չի էլ լսել նույնիսկ, հնարավորություն ունեցան ցույց տալու այն, ինչ իրենք կարող են անել։ Մեր բնակչությունը կունենա, բացի նրանից, որ նոր երգեր, կունենա հնարավորություն ինչ-որ մի նոր ալիք ստանալու ստեղծագործական երգերի, խոսքերի և նոր ինչ-որ մի երևույթի, որը պրեմիերա է, որը բեմել է շատ շատերի համար և որը ոգևորիչ, հուզիչ ու սպասումներով լի է։ Վազգեն Քոլոյան և Էլիտա Հարությունյան, սերը մեր։ Սերս երկետակ ու մեղ, տոն է լուսավոր, ձայն է թևավոր ու ջեր, աղոտում եմ, որ կրակը սիրո չմարի, թող ապրի, արարի,
Շպտան ու երջանքանան սիրուց Աղոթում եմ, որ կրակը սիրո չմարի Թող ապրի արարի ու կյանքի կոչի Նոր հույսեր երազնեշ պարքևի Վազգեն Քոլոյան եւ Էլիտա Հարությունյան, աշնան սերենան։
Լավ մնացեք, բարին ընձեզ։